եթե հաշվենք 1 ռոպեում 1 խախտում, 60 ռոպեում կլինի 60 խախտում, 60 անգամ 20,000 ինչքան անում 1,200,000, դա ընդամենը 1 ժամվա համար եմ ասում, մինչ այս եղել են դեպքեր, մինչև մեր նշան տեղադրել եղել է դեպքեր, նույնիսկ 1 լուսացույցի ցիկլի ժամանակ իրար հետևից նույնիսկ 10 ավտոմեքենա անցել են սեկցիայի փակ լինելու պատճառով։ Խորենացի Մաշտոց խաչմերուկն է, որը վարորդները համարում են ամենաեկամտաբեր լուսացույցով խաչմերուկը։ Բաց թողումները շատ են, որոնց պատճառով պարզ չի երևում լուսացույցի լրացուցիչ սեկցիան։ Լուսացույցը 50 մետրից երևա, իսկ կոնտուրը ընդհանրապես տարբերակվի 100 մետրից։ Հիմա կարմիր լուսացույց է, և սա համարվում է արգելող ազդանշան։ Միջազգային պրակտիկայում և զարգացած երկրներում, եթե կա սեկցիա, նշանակում է այդ սեկցիան թույլ է տալիս մշտապես դեպի աջ թեքվել, մշտապես, ու միշտ հիմնականում 99.9%-ում դա բաց է լինում։ Մեր մոտ ի՞նչն է խնդիրը, երբ որ ուղիղ գլխավոր հիմնական ուղղությունը հիմա կանաչի, դեպի աջ գնացողը փակ է, ու խնդիրը հիմնավորումը, այսպես ասած, այն է, որ որպեսզի մարդիկ անցնեն հետիոտնային անցումով, բայց կան մի շարք այլ խաչմերուկներ, մեծամասնությունը խաչմերուկներ, որտեղ դեպի աջ թեքվելու ժամանակ նաև հետիոտնային անցումն է թույլատրվում։ Հիմնականը կանաչա, արգելող ազդանշանը որն է։ Ստեր, եթե արգելող ազդանշան որևէ մեկը տեսնում եք, կարաք ցույց տաք։ Կանաչա։ Մանավանդ մի փոքր, երբ որ ժամը արև ընկնում կամ հակառակ անկյունից անկնում կամ մի քիչ մթնշաղ ալնում, հիմա այման որ թույլատրում, բայց եթե մարդիկ չիմանան սրա տեղը, իմանան լուսացույցը պարզապես խափանվել է, եւ վերջ, եթե խափանվել է, ի՞նչ պետք անենք, չեն կարա տարիներով սպասենք, բնականաբար նաև ի՞նչն է, այս կոնտուրը պետք է լուսանդրադարձնող լինի, բացի այդ պետք է տեսանելի լինի, նայեք, եթե սա սպիտակ է, ու սա էլ է սպիտակ, ո՞նց կարանք տարբերությունը զգանք, բացի այդ այս նյութը հաստատ լուսանդրադարձնող չի, նայեք, ինքը նույնիսկ քայքայվում է, այսինքն այս լուսացույցի հետ ոչինչ բան նորմալ չի։ Սերգե Ղահրամանյանն ասում է, որ ցանկացած գրություն, որ ուղարկվում է ճանապարհային ոստիկանություն, իր հետ ունենում է 3-ից ավելի լուծման տարբերակներ։ Լրացուցիչ սեկցիայի խնդրի լուծման ձևեր ևս առաջարկվել են։ Զարգացած երկրներում սենց է, ամեն երթևեկելի գոտի ունի առանձնացված լուսացույցը։ Դա հնարավոր է անել, հնարավոր է անել։ Կանեն, բնականաբար չեն անի։ Մենք առաջարկեցինք լավ գոնե միայն սեկցիաների համար, միայն սեկցիաների համար կրկին առանձին լուսացույց տեղադրվի, հիմնական առանձին, ոչ թե առանձին երթևեկելի գոտիները, բայց միայն սեկցիա համար առանձին, կրկին չեղավ, ասենք լավ, երբ որ հիմա փագա, ամբողջությամբ թող կարմիր լինի, ասենք դա ակասումա, որտեղ երկու կարմիր կլինի, ի՞նչ տարբերություն, երկու կարմիր թե երկու կանաչ, անցած տարի երբ մենք շատ դիմեցինք, ի՞նչ արեցին, մի քանի տեղեր կողքերը լուսային սպիտակ դիոդներ ավելացեցին, օպերայի հատվածում, այստեղ ներքևը հաղթանակ կամուրջի մոտ, նայեք, հետաքրքիր որն է, ավելացրեցին այն հատվածներում, որտեղ այդքան շատ խախտումներ չկային, և նույն այս խաչմերուկում ինչի՞ չի ավելացված։ Ինչից սկսվեց այս պատմությունը, սեկցիաներով տուգանված խախտումների մոտ 90% այս խաչմերուկում է տեղի ունեցել։ Այս խնդրով Սերգե Ղահրամանյան և մի քանի այլ վարորդների կողմից ստեղծված վարորդի ընկեր հասարակական կազմակերպություն դիմեցին հարյուրավոր վարորդներ։ Ճանապարհային ոստիկանության փոխարեն խնդիրը լուծեց այս հասարակական կազմակերպությունը, տեղադրելով հուշող ցուցանակ։ Ընդհանրապես այս մեկ պարզ քայլի արդյունքում խախտումների թիվը կտրուկ նվազեց։ Մյուս կարևոր խնդիրը, որ բարձրաձայնում է Սերգե Ղահրամանյանը, կայանման հարցն է։ Ճանապարհային ոստիկանությունը, կարելի ասել, դիտմամբ, թե չգիտես ոնց, տարիներ առաջ այն կանոնտեղները, որտեղ որ ստեղծվեցին գրպանիկներ, որպեսզի թեք կայանեն և խտությունը մեծանա կանոնների քանակը ավտոմեքենաների, այժմ տուգանում են թեք կայանման համար, ասում են զուգահեռ կանի, բայց նույնը բերեմ հենց Սարատնովա Տերյան խաչմերուկում, այնտեղ մի հատված կա, որ էլի տուգանում են թեք կանման համար, ի՞նչն է տակի, նույնիսկ դատանով 1, 2, 10, 20 անգամ մենք հաղթել ենք դատերը, որ այդտեղ մարդը զուգահեռ երթևեկության և փոցին չի կարող կայանի։ Ի՞նչ է մտածում ճանապարհային ոստիկանությունը, 100 հոգու տուգանեց, 10-ը թող բողոքարկեն, 10-ն թող հաղթեն, 90-ը կվճարի,
Լիարժեք կահավորանք չունենալու պատճառով Ազատության պողոտայում գտնվող նոր Զովք սուպերմարկետի հարյուրավոր հաճախորդներ սխալ կայանման համար տուգանվում են։ Սպասասրա ու կանգառի նշան լրիվ են կողմը, եթե պետք կաներ մեջ տեղը։ Ու մարդկանց թյուրիմացության մեջ է տեղադրում։ Մի կոմից խանութը, որ թքածում իրար հաճախորդների վրա, թե որտեղ կանանում, պարզ օրինակ աստեղ եկել է մարդը, կանել է ու մտել է խանութ։ Այսինքն որտեղ պետք է կանան իրար հաճախորդները, եթե ցանկանում մտնեն։ Հիմա ինքը եթե հանձն առել, որ այս հատվածում պետք է խանութ ստեղծի, ինքը պետք է նաև մտածի պարկովկայի մասին։ Հիմա այդ մարդը նկարվել է։ Արդեն տուգանվել եք մեկը, կարակ չվրազեք։ Տուգանվել եք, կարակ չվրազեք, բարո ձեզ։ Չի կարելի, բայց հա։ Գիտեմ, հենց նոր հետ ենք ասում, որ չկա կանգառ։ Նման եւ այլ խախտումների կապակցությամբ ստացած տուգանքների հիմքերը քննարկում են, իսկ հետո արդեն պատրաստում են բողոքարկման վարորդի ընկեր հասարակական կազմակերպության գրասենյակում։ Վահագն Պետրոսյանը սկզբում այս կազմակերպության Facebook-յան էջին է միացել, մասնակցել քննարկումներին, իսկ հետո արդեն անդամակցել։ 12 թվականն էր, որ ներդրվել էր այս կամերաները, բանը, ոնց որ մենք էլ հարմարվել էինք, արդեն ինչ-ինչ գալիս էր, սուսուփուս տանում ուծում ենք, մոտավորապես մտածում էի տարեկան մի 3-4 հատ արդեն հարմարվել է, բյուջեն էլ հարմարացրել էի։ Հետո որ տենց խմբում տեսա, որ բողոքարկողներ կան, արդեն շահողներ կան, տեսուչը անհիմն ակտ էր գրել, որ եթե ես համաձայն չէի, տեսուչին ոնց ասեցի, չհամաձայնվեց իմ իրավունքները պաշտպանելու համար, դիմեցի գրասենյակ, գրասենյակում համապատասխան դիմում լրացրեցինք ու ուղարկեցինք Սերգեյ օգնության, դիմում լրացրեցինք, ուղարկեցինք դատարան։ Գործընթացը շահեցինք։ Սրանք ընդամենը 2 օրվա տուգանքներն են, որոնք վարորդների կողմից վստահվել են վարորդի ընկեր հասարակական կազմակերպությանը։ Վերջինիս իրավաբանը պատրաստվում է բողոքարկել դրանք։ Այստեղ ամեն ինչ արվում է կամավորական հիմունքով, միայն նամակագրության համար պետք է վճարել 1000 դրամ։ Իսկ վարորդներն էլ այլևս քաշքշուկների մեջ չեն ընկնում։